խալանիմ, խալիչանիմ, իրաննստիմ, դիվանանիմ։ Իլալա չիլալ մին թակավր, էս թակավր էս տաննել մին պիրուտ տնկեց այլալ կենում։ Էս թակավր էս կնեկն ու տնկեց են կնեկը խոխային պիրում իլալ։ Ամա ետ ընգնելավ տնկեց են կնեկը տղայա իլալ պիրում, ամա թակավր են կնեկը աղջկա իլալ պիրում։ Մին դոնում էլ ետ ընգյած վաղթը թակավրը կնգյան ասալա, էս այս կնում եմ Ղարիբոթում, թավեր դու աղջիկ պիրիս, ես գյալուչ, ամա թևեր տղա պիրիս գյալու։ Էս ասալա հու կեցալ մին օրիշ շեհեր, մին խիլա վաղթ անցակացալ, թակավր են կնեկն ու տնկեց են կնեկը խոխերքը բերալը։ Թակավր են կնեկը աղջկա բերալ, ամա տնկեց են կնեկը տղա։ Եննան թակավր են կնեկն ու բյրուտին կնեկը բերալեն մին մինու խոխերքը փոխալ։ Թակավր են կնեկը յուրան աղջկը տղվալա տնկեց են, տնկեցն էլ յուրան տղան տվալա թակավր են կնգյանը։ Թակավրը ըսկացալա, թա յուրան կնեկը տղայա բերալ, ամա տնկեցինը աղջիկ։ Թակավերը ըրխունալավ եկալա շատ մարդ կանչալ, մին լավ կնոն քրալ։ Էս տղան հու աղջիկը 10 տարեկան տարած վախտը մին հետ հաղ անում են իլել։ Տղան աղջկան ասալա, եկ մարդը մին հաղ ասինք։ Աղջկը հավանակացալ, հու էս հաղն ասալ, խալալիմ, խալիչանիմ, վրանստիմ, դիվանանիմ։ Տղան էլ ասալա, կոժանիմ, կոլայանիմ, էշավըքցիմ, չուչուանիմ։ Թակավրն էլ օթաղումը կյողլու կացած այլալ, էս վրսկացալա, մին էլ նոլ մարդականչալ հու կնեկն էլ պերալ, ռշներ են կղնցրալ, բիաբուր արալ, թա, աստուց հինչ տվալա, խչս են երկալալ, բելքյամ աստուց կզնվից, օրիշ պեներ էրավ, եննան աղջկը ինքա երկալալ, հու տղեն տվալ բյրուտին։